Ձեր ընկերությունն էր անգարժան մասնակիցներ, հիվեր, դիկնայք և արնայք։ Արդյոք միացած մասնակիցներ մեր ուսանողները Լեռնային Ղարաբաղից, իհարկե։ Դիկնայքը պարանայք, ես սահմանարական դատարանի անունից պետք է ելույթ ունենամ, փոխարինելով նախագահ Դիլանյանին, օգտվում է Գերմանիայում պաշտոնական այցով, այս օրերին ինձ համար մեծ պատիվ է սահմանարական դատարանի անունից ողջունել բոլորիդ այս համաժողովի շրջանակում, ողջունել շատերիդ նաև Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, երախտիկս նաև վերաբերում է կազմակերպիչներին այս միջոցառման այս համաժողովի երկրորդ տարեկան միջազգային համաժողովն արդյունքի և պատասխանատության վերաբերյալ նպատակ է հետապնդել գտնելու ճանապարհ Լեռնային Ղարաբաղի բնակչության համար։ Ես իհարկե չեմ կարող դա ասել առանց հատուկ երախտիկս հայտնելու դատավոր Աբգարյանին, սա երկրորդ համաժողովն է, որ կազմակերպվում է Հայաստանում կենտրոնի կողմից, որին աջակցել է սահմանարական դատարանը, դա տեղի ունենում Երևանում, և սա կարծես թե շատ հետաքրքիր և դրական ավանդույթի սկիզբ է մի շատ բարդ ժամանակաշրջանում, մի ժամանակաշրջանում, երբ իրավունքը բախվել է բավականին բարդ խնդիրների, ինչպես նաև մարդու իրավունքների արդարադատությունը, և դատավոր Աբգարյանի նման մարդիկ, ինչպես նաև նրա թիմը, իրականություն են դարձել այս ամենը ևս մեկ անգամ, ընդգծելով կարևորագույն թեմա, պատասխանատվության մեխանիզմներ, բողոքների ներկայացում, հետաքննություն, միջազգային քրեական իրավունք, մշակութային արժեքների պահպանություն, միջազգային քրեական իրավունքի մեխանիզմների կիրառության միջոցով միջազգային նշանակության հանցագործությունների տիրույթում, և սրանք ուղիղ կապվում են միջազգային քրեական իրավունքի տիրույթին, ինստիտուտին, սա համանրական դատարանի օրակարգին կարևոր մաս է դարձել այս տարվա սկզբում, մասնավորապես Արաշու Անդրեֆ Ռոմի կառավարության համապատասխանության ապահովումը և Հայաստանի Հանրապետության համապատասխանությունը վերջինիս, սա դիտարկել է նաև փոխկապակցված տիրույթներ միջազգային քրեական իրավունքի, միջազգային պայմանագրային իրավունքի, համեմատական սահմանադրական իրավունքի, Հայաստանի Հանրապետության սահմանադրության, որպես այդպիսին սահմանադրական օրենքների, և ի դեպ համապատասխան աջակցությունը տրամադրվել է սահմանական դատարանին և հաշվի առնելով, թե թղթակից դատավորը ինչ աջակցություն է ստացել, ընդգծվում է ևս մեկ անգամ այս կարևորագույն նախաձեռնության շրջանակում նման համաժողով կազմակերպելու, և այս գաղափարներից մի քանիսը հնչել են նաև առաջին համաժողովի ընթացքում, ինձ այդ պատճառով է սահմանական դատարանը հատուկ կարևորություն է հաղորդում այս բարձր գիտական հարթակին որպես այդպիսին, և ես նշեցի, որ սա իսկապես մեծ պատիվ է բոլորիդ ողջունել այստեղ Հայաստանի Հանրապետությունը շարունակաբար հանդիսացել է միջազգային իրավունքի բանավեճի լավ հարթակ և քննարկումների, և կարծում եմ, որ համապատասխան փոփոխությունները ծրագրում մասնակիցների ներգրավման ովքեր մաս են կազմել տարբեր գործընթացների, տարբեր ռազմավարական նախադեպերի, շատ կարևոր է։ Դրան գումարած նաև սահմանարական ուսումնասիրությունը Ռոմի կանոնադրության, որպես այդպիսին ենթադրում է քաղաքական և իրավական քննարկման լավ հարթակն Ագենդերային հարցերի վերաբերյալ, բայց ինչ վերաբերում է իհարկե պատշաճ միջավայրի և համապատասխան ուսումնասիրությունների հարթակի ստեղծմանը, վստահեմ և հուսով որ տվյալ համաժողովը և պանելային քննարկումները և քննարկումները փորձագետների հետ միջոցառման ընթացքում կհանգեցնեն լուծումների, կհանգեցնեն նաև պրակտիկ խնդիրների լուծման միջազգային քրեական իրավունքում, և միգուցե նաև խորհուրդ կտան այն ճանապարհը Արցախի ժողովրդի համար։ Եվ հետևաբար մաղթում եմ բոլորիս արգասաբեր և հաճելի քննարկումներ, և բոլոր հյուրերին Հայաստանի Հանրապետության պետք է ասեմ, որ հուսով եմ ժամանակ կունենաք նաև վայելելու տեսարժան վայրերը Հայաստանում և հայկական գարունը։
Ես նկատեցի, որ կազմակերպիչները մեծահոգաբար 20 րոպե ժամանակ են հատկացրել ողջույնի խոսքի համար, թույլ տվեք ձեր ժամանակը խնայել այս ֆորմալ հարցերը չներկայացնելու ֆորմալ ելույթը կրճատելով և այժմ կավարտեմ, հետևաբար հիմնական բանախոսներին ավելի շատ ժամանակ կթողնեմ ներկայացնելու իրենց թեմաները։ Եվ կմիանամ ձեզ ավելի ուշ վաղը, ցերեկը, շատ շնորհակալություն բոլորիդ։